Առաջարկում եմ բացեք մտնենք։ Բացեք։ Ես էլ առաջարկում եմ ձեզ սպասեք։ Ես առաջարկում եմ, ինչի՞ պետք է սպասենք։ Ինչի՞ պետք է սպասենք։ Ազգային ժողովի պատգամավորի երաշխիքների մասին օրենքով նախատեսված է պահանջել են, որպեսզի մենք կտեղեկացնենք տվյալ ղեկավարին, եթե ընդունելություն կազմակերպում, ապա թե չկա անարգել բարձրացել, որը որ մենք արդեն բազմիցս այսքան աշխատելու իրավ ենք միասին արել։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ասում է, որ իշխանությունը պետք է պահի մեր երկրի տարածքային ամբողջականությունը ինքնիշխանությունը, որ իրանք չեն անում։ Մենք պետք է այս օրերին հասկանանք այս կետերին ով է դեմ, ով է կողմ։ Մենք հարցեր ունենք և մեր պատգամավորները շատ քաղաքակիրթ, շատ նորմալ պայմաններում ուզում են հասկանան, օրինակի համար պայմանական առողջապահության նախարարը կողմա, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում։ Խնդրում եմ, այդ հնարավորությունը ստեղծեք, որ բարձրանան։ Մենք ձեզ ընկալեցին, խնդրում եմ, իմ ազգային ժողովի պատգամավորները, ովքեր են, քանի պատգամավորները։ Մոտ 20 հոգուց ավել։ Մոտ 20 հոգի, դա նստեց, մենք կբացենք, կանեն ճշտումներ ունենք, թե լավ, քանի րոպե է պետք դրամը։ Տարբեր նախարարությունները, պարոն Սաղաթելյան, բոլորից պետք է ճշտենք ընդունելությունը, բոլորը պատրաստ են, բոլորը տեղում են, ասենք կարող են մեկը պատրաստ են, մեկի մոտ։ Հիմա ես ինչ եմ, ապահով եք մեր մուտքը շենք։ Ոստիկանություն դեմ չի գտնում, դա սկսած հասկանալ է։ Լավ, եկեք սենց անենք։ Մենք դեմ չենք։ Մենք 5 րոպե, դուք ճշտեք, մենք պատասխան տվեք, մենք էլ մեր անելիքը որոշենք։